Բարև ձեզ, քուրեր եւ եղբայրներ։ Ես երեք լսում էի Ալիևի ելույթը եւ գիտեք մի քանի բաներ, որ ինքը ասեց, հաստատեց իմ կարծիքը այն մասին, որ Ադրբեջանը չի պատրաստվում մեր հետ իրական խաղաղություն կնքել։ Ասում եմ, Հայաստանի օդային տարածքով մենք գնում գալիս ենք, նույնիսկ ցույցություն չենք հարցնում։ Գիտեք, կարող է դա տենց է, կարող է դա տենց չի, բայց դա կապ չունի։ Եթե ինքը դա ասում է, ուրեմն կարա ասի։ Սրանից ես եզրակացնում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հանձնել են արդեն Հայաստանի օդային տարածքը, որը հայ ժողովրդի սեփականությունն է։ Օդային տարածքը փաստացի արդեն հանձնել են։ Մնացել է ցամաք, որը ինձ թվում է տեխնիկական հարց է Ադրբեջանի եւ Թուրքիայի համար եւ հիմնականում սպասում են ընտրություններին, ինչ ասում, կես տարի հետո կարա ինչ-որ բան փոխվի։ Տեսեք ինչ ասում։ Ինքը հաստատեց իմ խոսքերը, որ Ադրբեջանը չի ճանաչում Հայաստանի տարածքը։ Միջև այսօր չի ճանաչել, ասում կարող է ճանաչել, եթե դες լավ պահեք։ Ոնց է ձեզ համար։ Ժորժ ջան, մի հավատացեք դրա այդ խաղաղություն բառին։ Դա կապիտուլյացիա է, որը ենթադրում է նվաստացում։ Իսկ թուրքերի դեպքում, իմացեք, դրանք եվրոպացի չեն։ Թուրքերի դեպքում դա ստրկություն է։ Ես կոչ եմ անում բոլորիդ շնորհակալություն չասել Ալիևին, քվեարկելով եւ գնալով հանդիպելով Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմի հետ։